այդ նախագիծ կոչվածը իրական Հայաստան, դա ինչ է։ Այսինքն մենք ապրել ենք հեքիաթային Հայաստանում, այժմ սկսվում է իրական Հայաստանը, հա։ Մենք ապրում, այսինքն Արցախյան հաղթանակները, հանրապետության կայացումը 91 թվականից մինչև 18, դա պարզապես երազ էր, զարթնել ենք, իրական Հայաստանում ենք զարթնել, որտեղ չկա Արցախը, որտեղ անարգվում է եկեղեցին, որտեղ մարդկային հարաբերությունները սև ու սպիտակ են բաժանված եւ աղճատված են։ Սա է իրական Հայաստանը։ Հարցը երևի հռետորական է։ Այո։ Թե այն Հայաստանը, որը ձևավորվեց Արցախի փրկությամբ, որը ձևավորվեց դժվար ժամանակ անցնելով եւ որում նաեւ մենք ենք ձևավորվել որպես այդպիսին։ Այսինքն իրականը, որ զարթնել ենք նոր իրականության մեջ, նոր Հայաստան, որ չեմ կարող մեկնաբանել այդ իրական Հայաստան կոնցեպտը ինչ է իրանից։ Իրական Հայաստան կոնցեպտի միակ բանը, որ այսօր ես տեսնում եմ, դա աղճատումն է, աղճատումն է, աղճատումն է։